Պարոն Սաղաթելյան, ելույթի հնարավորություն ունեք, մինչև 20 րոպե խնդրեմ համեցեք. Նախ մեկ անգամ ևս հաստատում եմ այս ամբյունից ունեցած իմ բոլոր ելույթները և մտքերը։ Ես չէի ուզի ազգային ժողով վերածվել կրկեսի, բայց այնինչ որ կատարվում է, արդեն սցենարը գոնա ինձ համար պարզ է։ Մենք առաջադրել ենք թեկնածու, կազմակերպվել է քվեարկություն։ Իմ համար, ձեր համար, ազգային ժողովի համար ավելի արժանապատիվ է հայտարարել և դեմ քվեարկել, քան թե գնալ քվեաթերթիկները անվավեր անել։ Եվ եթե որևէ մեկը իշխող խմբակցությունից այս շարունակ չընտրելով իր մտքով անցնում է, որ սրանով կարող է մենք գնանք սանկարկումների կամ ինչ-որ պայմանավորվածությունների, ասեմ, որ այդպես չի լինելու։ Շարունակեք չքվեարկել։ Շնորհակալություն։ Մեկ, մեզ մեղադրում եք դրա մեջ, որ փորձում ենք բան դաշտով անենք, մեկ այլ բան եք ասում, պարոն Սաղաթելյան,